Վարպետ Ջինդայ, Վարպետ Ջինդայ, տեսնես ուր է գնացել, երևի մեդիտացիա անում ինչպես միշտ։ Ինա մի քանի հարց կտամ ես տոն օրվա հետ կապված։ Զզվսրեցին, սախմելակ դրա մասին են խոսում, բայց ոչ մեկ նորմալ բան չի ասում։ Ենա, Վարպետ Ջինդայ, Վարպետ Ջինդայ, ասա տեսնեմ ինչ ես ասում, հերոբրին։ Վարպետ Ջինդայ, էս տոն օրվա հետ կապված, էս օր ինչ տոն է, այդ ինչի մասին են խոսում, այդ ինչ ա կատարվելու, ինչ մրցույթ ա, այդ ինչ ա։ Հիսա սաղ կպատմեմ։ Հա էլի, ուզում եմ լսեմ, մի հատ հասկանամ, էլի, ոչ մի բան նորմալ ոչ մեկ չի ասում, հիմա էս տոն օրը ինչի հետ ա կապված, ինչ են ասում, ինչ չգիտեմ, ոչ մի բան չգիտեմ ես։ Ուշադիր լսի, հերոբրին, էսօր հաջողության օրն ա։ Հաջողության օրը գյուղի աստիճաններից մեկի վրա դրվում ա մի հատ սեյֆ։ Սեյֆի մեջ գտնվում ա հատուկ յաշիկ, որի մեջ էլ գտնվում ա հաջողության փոշին։ Ըստ լեգենդի հաջողության փոշին բախտ ա տալիս ու հաջողություն, բայց դուռը հենց նենց չի բացվում, դուռը բացելու համար պետք ա գտնել բանալի, նենց որ սաղ գյուղը սկսում ա բանալի մանգալ ու ով կարողանում ա գտնել, ինքն էլ ստանում ա հաջողության փոշին, ու գյուղացիների մեծ մասը ամեն տարի մասնակցում են այս տոնին, բայց շատերն էլ կան, որ ուղակի գնում են իրենց գործերով ու չեն մասնակցում, որովհետև այս խաղի մեջ կա նաև մի հատ որսորդ, որին նշանակում եմ ես պատահականության սկզբունքով, բայց ոչ մեկ չգիտի, թե ով ա որսորդը։ Որսորդը գցում ա անհաջողության նյութեր մասնակցողների վրա, ու եթե քեզ վրա անհաջողության նյութ ա գցում, դու ավելի շատ անհաջողություն ես ստանում ու էլ չես կարա հաջողության բանալին գտնես, որ մի հատ էլ հաջողության փոշին օգտագործես, այնպես որ շատ մարդիկ դրա պատճառով չեն մասնակցում, բայց դեռ այսքան ժամանակ ոչ մի որսորդ չի կարողացել հաղթի, չնայած շատ մարդկանց տևել է անհաջողություն։ Այսքանը։ Ահա ձեզ մի պատմություն մեր հիասքան ջերյակի մասին, կիմանանք ինչպես են կարպում, ինչպես պայքարում ու ինչպես հաղթում, կիմանանք ով է հաղթելու։ Հերոբրին, հերոբրին, ինչ ես տեսել, աչքիս գնացել ա Ջինդայի մոտ, կարող ա Ջինդայը դրան որսորդ նշանակի, ինչ ես մտածում։ Դե ինչքան գիտեմ, Ջինդայի մոտ ա գնացել, բայց չեմ կարող ասեմ էլի, թե որսորդ ա նշանակել, թե ինչ, չնայած հաստատ դրա համար ա գնացել, էդ էլ ես ճիշտ ասում։ Համենայն դեպս դրանից պետք ա զգուշ մնանք, տենաս ինչ ենք անելու, գիշերն է նորմալ չեմ քնել, ես Ջինդայի մեղուները ներվերս կերել են, չգիտեմ, տեսնենք կհաղթենք թե չէ, ինչ որ բան ես մտածել, որ կարողանաս հաղթես։ Դե ինչ մտածեմ, սենյոր, գնալու եմ անգամ, եթե կարողանամ կգտնեմ էլի, մնում ա հասկանանք որսորդը ով ա, սենց որ նայում եմ հաստատ հերոբրինն ա, որովհետև ահա որ երկար ժամանակ ա Ջինդայի մոտ ա։ Դե տենում ես, ես էլ եմ էդ ասում, համ էլ գիտեմ, որ եթե դու դաժը ձև ունենայիր գտնելու, ինչ չէ իր ասի։ Լավ է, հիմա մնում ա սպասենք, միջև էդ զանգը միացնեն, որ մրցույթը սկսի, տենաս Ջինդայը որտեղ ա թաքցրել էդ բանալին, կամ որսորդը ով ա, չնայած որսորդը պարզ էլ ով ա։ Հենա, ոնց որ զանգն ա, լսեցիր, հա, արագացրու, գնացինք, կամ կարաս մնաս ստե, ավելավ ես կգտնեմ, ես դուրն էլ, ըհը, մնում ա հասկանանք հիմա ինչ եմ անելու, ես հատվածով կգնեամ Ջինդայը հաստատ են սարերի վրա կլինի թաքցրած, դե տաճարի մեջ իրավունք չունի, էնա Ջինդայն էլ ընդե մեդիտացիա անում, տաճարում իրավունք չունի, էն մնացած տեղերում էլ դժվար թե թողնի, էնա Ջինդայը մեդիտացիա անում, բա հերոբրին ուր ա, տենաս որ տեղ ա գնացել, էն, արա, ես հերոբրին ա, արա, էսի,
սպասում էր գնանք, որ բան անի, մեզ անհաջողության նյութ լսնի վրեքս, հետ լավ չի, հերոբրին, հերոբրին, կամ էլ բանալին գիտի, որ տեղա դրա համար ասենց անում, օգնեցեք, չեմ կարում ջրից դուրս գամ, օգնեցեք, մարդ կաստեք եք եստեք, հերոբրին, հերոբրին, սենց անում, որ գնանք օգնենք մեզ որսը, ահա, մալադեց, լավ բանը մտացել, բայց մենք հիմա այդ հակարդը չենք ընգնի, այդ շատ լավա, որ հասկացել ենք ովա որսորդը, էլ խնդիրներ չենք ունենա, մնումա հասկանանք, թե բանալին որ տեղա, այդ էլ կա, էնա մի հոգի էլ արդեն ուզումա բանալի գտնի, դենաս ռեդբրինը ուրա գնացել, լավ է, չգիտեմ ուրա գնացել, բայց ավելի լավա հերոբրինից հեռու մնամ, քան նստեմ իրան հետևեմ, գնացի, հն, ես հատվածով, արա եկավ, լավ, հերոբրին, հերոբրին, սյո, բերնվեց իր, վախ, գնանք գյուղ, բայց ես մի քիչ սոված եմ, գնամ հաց ուտեմ չուվանգի մոտից, որ կարողանամ ես սեյֆը բացեմ, սենց որ տենում եմ, ավելի լավա ես առանց բանալի բացեմ, թե չէ բանալին ես չեմ կարա ճարեմ, չնայած խիչ եմ կարա, կարևորը որսորդը գիտեմ ովա, գտնելը այդքան էլ դժվար չի, մնումա հանգիստ իջնենք, ըհն, գնանք տեսնենք չուվանգը ինչ անում, սենյորը ինչնում ազգուշ մնացեք, չնայած ստե մասնակցող չկա, արա հանգիստ մնացեք, ես եկել եմ հաց ուտեմ, համելով ասես որ որսորդը ես եմ, բալուշ չուվանգ, բարևան ծարոտ, ավայ սենյոր դու ես, հայն ջինդան քեզա որսորդությունը նշանակե, չէ խի պիտի ինձ նշանակի, բա ումա նշանակ է, հել ինձ ասա, դե ճիշն ասաց մեզ չի ասել, բայց ոնց հասկացա հերոբրինին անշանակել, հերոբրինին, սենյորը գնաց, հիմա մնումա ուրիշ մարդ գտնենք, կամ էլ հերթով սաղին հեսա անհաջողությամբ նյութով կգցենք, էնովա իմ սիրելի եղբայր հերոբրինը, յա շատ լավա, շատ լավա, հերոբրին, ես իշկա, կարողա բանալին գտել, ես չես ասում, չէ այ աղբեր, ինձ որտ էի ծտնենց բախտ, դե եթե դու բախտ չունես, չնայած ճիշտ ես ասում, դու վաբշե բախտ չունես, գիտես խի, խի, որով հետև հերոբրին որսորդը ես եմ, ու դու դարձար անհաջողակ, ոնց թե, պաստորեն դու էիր, ես էլ ասում եմ, ում ա նշանակել վարպետ ջինդայը, բա, ավելին ասեմ, հիմա սաղ գյուղը մտածում ա, որ դու ես որսորդը, որովհետև սենյորն ա տենց մտածում, ոնց թե, բայց ես էլ խաղից դուրս եմ գալիս, բայց էդ կապ չունի, եթե խաղից դուրս ես գալիս, ոչ մեկին չես կարա ասես, էդ էլ կա, գնանք տեսնենք ուրիշ ում ենք ջուրանում, տեսնենք, տեսնենք, ես այս ջրից էլի կլցնենք, ու էլի մի հոգի կդառնա անհաջողակ, են այն վերևը մի հոգի կա, ոնց որ, չէ ես ոնց հասկացա, ես այսօր չեմ կարողանալու ճարեմ այդ բանալին, համել դաշը չգիտեմ այդ որսորդը ով ա, պետք ա մի հատ ուրիշ բան մտածել, հան ինչ կարելի ա մտածել, լավ մի հատ իջնեմ գյուղ, տենամ ինչ ա կատարվում, կամ էլ գնամ էդ սեյֆը նայեմ, ոնց հասկացա էդ սեյֆը մի քիչ ուրիշ ձև է սարքե, կամ էլ հաստատ սեյֆը սենց չէի մերիքցի ես աստիճանների մեջ, չէ ստե նորմալ ա, օրո, ստե դեֆեկտ կա, համել ես մենակ սեյֆի դուրն, այսինքն պատի վրայից կարամ ծակեմ ու մտնեմ մեջ, մի վարկյան հեսա պետք ա հասկանալ, ըհը, այսինքն եթե ես ստեից փորեմ, կկարողանամ ընկնեմ ներքև, շատ լավա, դզեց,
Հեսա ես եմ հաղթելու։ Ջան, գնամ տո գործիքներս բերեմ, մնամ այդ վարձորդներից մեկին չհանդիպեմ, ՋԻՆ-ՏԱՅԸ հաստատ իր աշակերտներից մեկին ա տալու էդի։ Գնաք տենաք ինչ ա կատարվում։ Մերսի չուվանք, ապրես շատ։ Հայ, իբր ինչ արեցի, ուտելու բան էլի տվեցի կերար։ Հայ, դե մոտս փող չկար, էլի հետո կբերան փակվեմ։ Ըհըն, մնում ա գնանք էդ բանալին ճարենք։ Դենաս որտեղ է այդ բանալին։ Ես ժողովուրդի ինչ անում ստե։ Բարլուզ ձեզ։ Արա, սենյոր, կարող ա դու ես որսորդը։ Չէ, չէ, կարակ հանգիստ լինեք, Հերոբրինը նա։ Էդ դու որտե ինձ գիտես։ Հլը մի ռոպե։ Մստուլչ։ Ես հատվածում էլ չի։ Հա, ինչ էի ասում։ Ասում էին, որ Հերոբրիննա։ Հա, այսօր ՋԻՆ-ՏԱՅԸ-ի մոտ էր, հաստատ ինքնա, իրան է զգուշ կմնաք։ Լավ, ապրես, սենյոր։ Բա չասեցիք, հետ խի է կտեմ անգալիս, ուրիշ տեղ չկա։ Դե վաբշետ էց մնացել եք ջրի առաքում չեն կարում դուրս գանք, բայց համե մտածում եք, որ եթե ջրի մենևում լինի, հաստատ ջրից կիշտի ներքև ուգաստե։ Պարզա։ Լավ, մնում ա ճանապարհին Հերոբրինին չհանդիպենք, թե չէ շատ վատա լինելու։ Անիմաս դառնալու այսքան չարչարանքը սիսուր։ Մենակ թե Հերոբրինին չհանդիպեմ։ Բայց տենաս ով ա հաղթելու, չնայած պարզ ա էլի, որ ես եմ հաղթելու։ Որսորդը գիտեմ ով ա, չնայած որսորդը էլ չի եղել, որ հաղթի, միշտ ավելի շուտ են գտել։ Լավ, ինչ որ այա, բարձալան վերև տենամ ինչ ա կատարվում, էն Հերոբրինը, որ ես հատվածները մեր ուրեմն մի բան գիտեր։ Հիմա մնում ա տենանք ինչ ենք անում, բանալին երևի ստե կլնի։ Ալա Հերոբրին։ Սխալվում ես, սենյոր, Ռեդբրինն եմ ես։ Ռեդբրին, պաստոր են որձորդը դու է իր։ Հա, բա ոնց։ Ալա լավ էլի, ես էլ քիչ էրիք խեղչ Հերոբրին էին էի կասկածում, էն էլ մի հատ էլ սաղ գյուղին ասել են, որ Հերոբրինն ա։ Բա, սենյոր, բայց կներես էլի չէի կարա ասի, որովհետև խաղի ձևերը սենց ա։ Այդ պարզա։ Դե ես գնացի, երկու հոգի ա մնում, գնամ դրանց էլ գտնեմ, հաղթեմ ու կդառնամ առաջին մարդը, ով որպես որսորդ հաղթել ա խաղը, շատ լավ ա, հիասքան ճուղակի։ Ահա, մնում ա հասկանանք, թե որտեղ են, հեն այն երկուսին չէ, ջուր չեմ արել, ուրեմն սրանք են։ Բարլուզ ձեր ժողովուրդ։ Ռեդբրին, ինչ լավ ա, դու ես մեկը վախեցակ, մտածում էիք բան ա, Հերոբրիննա։ Հերոբրինից ինչի եք վախում, ճիշտ ա, իմ աղբերն ա, բայց որսորդը ես եմ, եկեք ստե։ Վայ քու, արա, ո՞նց թե դու ես, ո՞նց խապեց էդ սենյորը մեզ, արա։ Սենյորը կապ չունի, սենյորն էլ տենց գիտեր, այո, հաղթեցի։ Դե Ռեդբրին, ապրես, շատ լավ էր, դու առաջին մարդն ես, ով որպես որսորդ հաղթել ա, այնպես որ ես բանալին քեզ ա պատկանում։ Շնորհակալություն, վարպետ ՋԻՆ-ՏԱՅԸ։ Ապրես, ես զարմացած եմ։ Ահան, հեսա ես նյութերը կստանամ, հաջողության նյութը, փոշին հաջողության, ու վերջ, ես ամենահաջողակ մարդն եմ, դզեց, ես դուրը խիչի բացվում։ Ի, Հերոբրին, լավ, բացի թո դուրս գա են խեղճ տղեն։ Չէ, չէ, վարպետ ՋԻՆ-ՏԱՅԸ, ինքը ամենաբախտավոր մարդն ա։ Բացի։ Չեմ բացելու, վարպետ ՋԻՆ-ՏԱՅԸ։ Ի, բացեք է դուրը, դուրս գամ ստեից։ Լավ, եկեք գնացինք, բախտավոր ա, բախտավոր ա, թո մնա այստեղ։ Վարպետ ՋԻՆ-ՏԱՅԸ-ն էլ ա մեր կողմից։ Բայց դեց արդար չի, ես բախտավոր եմ, բացեք է դուրը,